Պարոն Խուդացյան, գլխադասային հանձնաժողովների նիստի ժամանակ այդ հարցը բարձրացրեցի, հարցը հետևյալն է, հիշեցնեմ, որ կոնկրետ ջոյերի հետ կապված, պետության ֆինանսավորման հետ կապված այդ սուբսիդիաները, այդ դոտացիաները, որ տրամադրվում են, իրենց այդ պոմպերի ծախսերի հետ կապված, հոսանքի ծախսերի հետ կապված, հարցս հետևյալն էր, հիշեցնեմ, որ արդյոք այն միջոցները, որ պետությունը ծախսում է այդ հոսանքների սուբսիդավորման դոտացիայի համար, այդ գումարները նպատակահարմար չէր ծախսել, մի մասը առնվազն նպատակահարմար չէր ծախսել, ուրեմն արևային կայանների ներդրման, երբ որ այդ արևային օրինակ էլ բերեցիք, որ եթե չեմ սխալվում, մի օրինակով տեսանք, որ բավականին լուրջ գումար է տնտեսվել, դուք ասեցիք անցած նիստի ժամանակ, ես ուզում եմ մի հատ այդ հարցի վերաբերյալ նորից հնչեցնեք թիվը եւ ի վերջո մենք համակարգային ծրագիր երբ պետք է ունենանք, որ կարողանանք այդ ծախսերը կրճատել եւ հնարավորինս արևային կայանների միջոցով կարողանանք եւ տնտեսում անեն այդ հոսանքի ծախսերի հետ կապված եւ բացի այդ տնտեսումը նաեւ կարծում եմ սա շատ կարեւոր այլընտրանքային այդ էներգետիկ աղբյուրները շատ կարեւոր նշանակություն ունի նաեւ տեղերում այդ հոսանքների անջատման ժամանակ շատ դեպքեր են լինում, երբ որ պոմպակայանները չեն կարողանում աշխատել եւ այլն։ Այս հարցին պատասխանեք, արձագանքից երկրորդ հարցը կտամ։ Շնորհակալ եմ, պարոն Անալյան, հարցի համար։ Նախ ասեմ, որ 2024 թվականին 2023 թվականի համեմատ 1.3 միլիարդ դրամ պակաս ենք տրամադրել ջոյերին արդյունավետությունը բարձրացնելու արդյունքում։ Սրանք են գումարներն են, որոնք որպես էլեկտրակայանի գումար ծախսել են մեր ջրօգտագործողների ընկերությունները։ Պիտի ասեմ, որ ձեր ասացի մասով մենք մի պիլոտային ծրագիր ունենք, գլխադասային հանձնաժողովի նիստի ժամանակ ես առիթ ունեցա ներկայացնել, այո, ես էլ եմ կարծում, որ արևային էներգիան այստեղ մեզ էական խնայողություններ տալու հնարավորություն կտա։ Ընդհանուր առմամբ, եթե անդրադառնամ ջոյերի աշխատանքից դուրս էներգետիկ համակարգի մեր արկավիճակին, պիտի ասեմ, որ մինչև 2030 թվականի մեր ռազմավարությամբ նախատեսված է եղել 1000 մեգավատ արևային ուրեմն էներգակայաններ ունենալ, 2025 թվականի հունիսի 1-ի ցուցանիշով պիտի ասեմ, որ 870 մեգավատ հզորությամբ արևային կայաններ կա, որից շուրջ 430-ը դրանք ինքնավար կայաններն են եւ մոտավորապես 440 մեգավատը դրանք տնային տնտեսություններում օգտագործվող կայաններն են, որպեսզի պատկերացնենք այս թվի մեծությունը եւ ահռելիությունը, դա հայկական ատոմային էներգակայանի կրկնակի հզորության մասին է խոսքը, այնպես որ շարժվում ենք այս ուղղությամբ։ Մյուս մասով հարցի այդտեղ էլ կուզեմ տարանջատում անեմ, եթե դուք նկատի ունեք, որ այսին ձեր ասած համակարգով, երբ որ էլեկտրաէներգիայի անջատում կա եւ պոմպակայանը պիտի շարունակի աշխատել, այդ դեպքում նաեւ անհրաժեշտություն է լինում կուտակիչ կայաններ ունենալ։ Այս պահին կառավարությունը աշխատում է մի քանի ընկերությունների հետ ուսումնասիրելու կուտակիչ կայաններ տեղադրելու հնարավորությունը, սա պիտի ասեմ, որ համաշխարհային մարտահրավեր է, բոլոր այն երկրները, որտեղ կանաչ էներգիայի, մասնավորապես արևային էներգիան, ուրեմն էներգահամակարգի 10%-ը եւ ավելն է ծածկում, այդ երկրներում կուտակիչ կայանները որպես այդպիսին խնդիր կա տեղադրելու, նախ դրանք բավականին ուրեմն թանկ կայաններ են, իրենք երկարացնում են վարկի հետ վերադարձը, եթե օրինակ 1 մեգավատ հզորությամբ արևային կայանի տեղադրման համար անհրաժեշտ է պայմանական ասած 1 դրամ, ապա այդ նույն ծավալով կայանի համար անհրաժեշտ է եւս 2 դրամ, եւ հետեւաբար եթե միայն կայան տեղադրելով այնտեղ հետ վերադարձելիությունը օրինակ 5-ից 7 տարի է, կուտակիչ կայան տեղադրելով այնտեղ 20-21 տարվա մասին է խոսքը լինում, նաեւ այնտեղ խնդիր կա ուրեմն լիթիումային հիմքով կայանների հետագա պահպանման եւ շահագործման մասով։ Բայց հիմա մենք շարունակում ենք ուսումնասիրել տարբեր երկրների փորձը եւ այո մենք էլ գտնում ենք, որ էներգահամակարգում կայունություն ապահովելու համար կուտակիչ կայանները պարտադիր են։ Արձագանք։ Ես նախ շնորհակալ եմ պատասխանի համար, երկրորդը ինչ փիլիսոփայություն ունենք այդ առումով, մենք հիմա տեսեք, մենք իմ կարծիքով հետեւյալը պետք է անենք, պետք է հաշվարկենք ինչքան
այս ուղղությամբ ծախսը արվում է վերջին տարիների ընթացքում առհասարակ մենք ինչքան ենք այդ դոտացիան տալիս տրամադրում հոսանքի հետ կապված եւ հաշվարկ ունենանք թե ինչքանի միլիոն ներդրման դեպքում մենք ի վերջո կարողանանք այդ խնդիրը լուծել, որ օրինակ հնարավորության դեպքում մեծամասամբ, չգիտեմ 80-90% առնվազն մենք կարողանանք արևային էներգիայի արդյունքում լուծել այդ պոմպակայանների խնդիրը։ Ոչ միայն եղած պոմպակայանները աշխատացնելու հետ կապված, այլ նաև նոր պոմպակայաններ տեղադրելու, որովհետև ունենք բազմաթիվ պոմպակայաններ հիմա չաշխատող, որը որ հոսանքի թանկ լինելու պատճառով չի շահագործվում եւ անհրաժեշտություն կա այդ պոմպակայանները աշխատեցնելու եւ ոռոգելու դարձնելու մեր հողատարածքները։ Համակարծիք եմ ձեզ հետ, պիտի ասեմ, որ արդեն մի այդպիսի գործնական օրինակ ունենք, առաջիկայում արդյունքները կամփոփենք եւ ինչպես տնտեսության այլ ճյուղերում, այնպես էլ ջրամատակարարման ոլորտում մենք շարունակաբար ավելացնելու ենք վերականգնվող էներգիայի օգտագործման ծավալը։